Շիրակի 4 փոքր ու միջին ձեռնարկություն այսօր ստացան ընդհանուր 31 միլիոնի դրամաշնոր։ Եվրամիությունը Շիրակի մարզի համար նոր աշխատատեղեր շնորհիվ բրդի արտադրության ծրագրով։ Ֆինանսավորողները Եվրամիությունը, Հայաստանի կառավարությունն ու մարդը կարիքի մեջ չեխական կազմակերպությունն են։ Եվրամիության կողմից ֆինանսավորումը 350,000 եվրոյի շրջանակներում է, կառավարությունը տրամադրում է 85,000 եվրոյի շրջանակներում և ևս 60-70,000-ի կարգի ունենք կազմակերպության ներդրումը։ Ծրագրի շնորհիվ ամասիային վերջերս բացված բրդի գործարանի հաջողված փորձը վարակիչ է եղել, սկսնակ ձեռնարկատեր մերին, բրդյա վերարկուներ կարտադրի առողջարար, ավանդական ու միաժամանակ ոճային։ Իմ նպատակը ավելի լայն արտադրական ցիկլ ստեղծելն է, որ կարողանամ ավելի կիրառելի դարձնեմ տեղում արտադրվող բուրդը։ Երիտասարդ ձեռնարկատերի Նարեկն էլ Երևանի Կաշվի գործարանում է աշխատել, հիմա որոշել է իրենն ստեղծել ու նոր աշխատատեղեր բացել Շիրակի մարզում։ Վերամշակելու ենք մորթին, դրանից կարվելու են մուշտակներ, լինելու են ձմեռային կոշիկների միջադիրներ, ձեռնոցներ, հագուստի աքսեսուարներ։ Եվրամիության ծրագրով արդեն գործող ընկերությունները հաջողություններ են գրանցում, ներքին և արտասահմանյան շուկայի հետաքրքրությունը շարժում, նաև զբոսաշրջության զարգացմանը նպաստում։ Գալիս եմ փորձելու նույն թաղիկ պատրաստելու պրոցեսը, վերջերս Հայաստանի անկախության օրվան այսպես մասնակցությունը մեզ հետ որոշեցինք տանել ճախարակ և մարդիկ բացառապես բոլորը հետաքրքրված էին։ Թաղեկագործության հայկական ավանդույթները նոր փաթեթավորմամբ շուկայում թարմություն կբերեն, ասում են ծրագրի պատասխանատուներն ու երկրի սահմաններից դուրս շուկաներ փնտրում։ Հայկական թաղեկագործությամբ հատկապես սկանդինավյան երկրներն են հետաքրքրված։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր,